վատ չենք փակել այս տարին, շատ լավ այցելություններով ենք վերջացրել այս տարին, բայց ավելի մեծ հավատալ դեպի մյուս տարի, ինչպես լինում է ամեն տարվա վերջում, որ մյուս տարի արդեն կդիմավորենք վերազինված պատկերասրահով, գիտեք, մեր օդափոխության համակարգի հարցը չարչարկված այսքան տարի լուծվեց վերջապես, և դա թույլ կտա մեզ բերել ԱՊՀ երկրներից և արտասահմանից այն աշխատանքները, որ մինչ այդ մենք չէինք կարում թույլ տայինք, մեզ չէին տալի, որովհետև մենք չէինք կարում համապատասխան ջերմային բաները ապահովել, իսկ մյուս տարի արդեն ծնկներից կվեկանանք, և հուսով եմ, որ կկարողանանք Պիկասոյի ցուցադրությունը, որ շատ ուզում էինք անենք, վերջը կկարողանանք անել։ Ունենք շատ լավ ցուցահանդես Ժանսեմի, շատ լավ ցուցահանդես Գարզուի, մի փոքր չի արդեն, էլ պլանավորում ենք Պիկասոյի ցուցադրությունը, մինչ այդ չէին կարում անենք, ասացի ինչի պատճառով, և պլանավորում ենք լայվ Վան Գոգ ցուցադրությունը, գիտեք, ժամանակակից տեխնոլոգիաներով, դա էլ պլանավորում ենք, տեսնենք ոնց կստացվի։ Ինչպես հայտնի, պատկերասրահը բաց լինի նոտարվա օրերին։ Այո, բաց է լինելու նոտարվա օրերին, բոլորին հրավիրում եմ ազգային պատկերասրահ։